Ես այսօրվա մեր եթերում ես նորից կուզեի անդրադառնալ համասարամոլությանը, քանի որ այն այսօրվա դրությամբ շատ մեծ մասշտաբների հասնում, եւ ես այսօրվա մեր տեսանյութում կցուցադրեմ մի տեսահոլովակ, որը ինչի թվում որ դուր կգա բոլորին, բայց ես չէի կարող չպատրաստել այս տեսանյութը, քանի որ այն իր մեջ պարունակում է շատ հետաքրքիր եւ բազմիմաստ մի շարողականություն, եւ ես մինչեւ այս տեսահոլովակին անդրադառնալը կուզեի ասել եւ նշել, որ այս տեսահոլովակը ես դիտել եմ ընդամենը 3 օր առաջ, եւ շատ եմ մտածել այս տեսահոլովակը լույս տեսնելու համար, եւ ցանկանում եմ միանգամից ասել, թե այս տեսահոլովակը ինձ ով է ուղարկել։ Դա ուղարկել է ինձ մի 10 տարեկան երեխա, որին ես լավ ճանաչում եմ։ Նո, շարունակենք դիտել այս տեսահոլովակը եւ ուշադրությունը խնդրում եմ դեպի էկրաններին։ Ես ուղղակի մի քանի րոպե կդրամադրեմ, 1 րոպե կդրամադրեմ այս տեսահոլովակին եւ այն կշարունակեմ մեկնաբանել, եթե դեմ չեք։ Բարեկամներս, այսքանը դիտելուց հետո ես կարծում եմ, որ ավելորդ կլինի ասել այն, որ պետք է մեր ծառասակները եւ փոքրերը չդիտեն այս հաղորդումը։ Շարունակենք դիտել եւ դուք ամեն ինչ կտեսնեք այս տեսահոլովակում։ Հարգելիներս, ես չեմ կարողանում ուղղակի այս ամենը մեկնաբանել, քանի որ սա մի տեսահոլովակ է, որը մեկնաբանելու կարիք չունի։ Ուղղակի ես ցանկանում եմ քեզ, հարգելի Ազիզ, սա երկչի անունն է, հասկանում եմ դու բուլղարացի բիբար ես, բայց այսքանից հետո ես կցանկանայի ասել, որ դու նման ես մի այնպիսի կոճղի, որը հնարավոր չէ կիսել։ Ну, այս դեպքից հետո, ոչմ ես հասկացա, որ 10 տարեկան երեխան, որը գտել է այս վիդեոն, նրա հոգեկան աշխարհը շատ է խառնվել, ինձ թվում է, եւ ես նրան շատ բացատրական աշխատանքների կենթարկեմ այս վիդեոն դիտելուց հետո։ Շարունակենք դիտել, խնդրում Բարեկամներս, այս տեսահոլովակը դիտելուց հետո իմ մեջ ուղղակի արտնացավ այն միտքը, թե ինչու է այդ երեխան դիտել այս տեսահոլովակը եւ նրան դուր է եկել այս տեսահոլովակը։ Նրան այս տեսահոլովակը դուր է եկել այն պատճառով, որ այս տեսահոլովակի մեջ կա ամեն ինչ, ինչ որ երեխաներին հետաքրքրում է։ Այստեղ կա պլանշետ, կան ելակ, ինչպես ասում ենք, ինչպես նաեւ կա պաղպաղակ։ Եվ ինչ որ հիմիկվա երեխաներին դա շատ է ձգում, դա ամեն ինչ գոյություն ունի այս տեսահոլովակում։ Ուղղակի շարունակելով այս ամենը ես կցանկանայի ասել, հարգելի Ազիզ, եթե դուք կարող եք, համեցեք, եղեք նաձոր եւ մենք շատ ուզենանք դիտել ձեր այս տեսահոլովակը։ Շատերը չեն ուզենա դիտել, բայց կուզենան այս տեսահոլովակից հետո ձեզ հետ խոսել։ Իսկ ոմանց կարծում եմ, որ դուր կգա ձեր տեսահոլովակը։ Շարունակենք։ Սի
սիրելի բարեկամներ, ինձ թվում է, որ այս երգիչը ունի սեքսուալ խանգարվածություն տղամարդկային տեսանկյունից, որը արտահայտված է շատ վառ տեսակետով։ Ուղղակի մի բանի այսպես տանջում է, թե ասենք թե հասկացանք, դու Բալիկ ջան, ասենք թե այդքանը քո մեջ կա ցավը տանեմ, բայց խոսքի չի նշանակում, որ պետք է ամեն ինչ գցես YouTube-ը ու սաղ աշխարհը քեզի տենա։ Ոբշի ես ուզում եմ մեդ ներկայացնեմ այս դիտված մարդ այդ ովքեր որ դիտել են այս տեսահոլովակը, ես կցանկանայի ուղղակի մասշտաբները ցույց տալ, ֆունկցիոն ցույց տվեք։ 45266 հոգի դիտել են այս տեսահոլովակը եւ 50 խելացի անձնավորություն այն լայքել են։ Շարունակենք, խնդրում եմ։ Հարգելիներս, ուղղակի այսպես ասած, այս տեսահոլովակը շատ մարդկանց մոտ ագրեսիվություն է առաջացնում եւ մինչ անգամ այդ փաստը, որ այդ երեխան դիտել է այս տեսահոլովակը, չի անհանգստացնում, այսպես ասած, եւ նա հարցնում է ինձ, ասում է, հարգելի Տիգրան, խնդրում ինձ բացատրիր, ով է սա։ Ես երկար մտածեցի այդ հարցի շուրջ եւ ինի բերելով իմ մտքերը ցանկացա այդ երեխային պատասխանել, թե ով է այս մարդը։ Իհարկե դժվարացա այդ բառը գտնել, բայց եւ այնպես այն ռուսերենով կասեմ, ինքը ոչ ծյոծա, ոչ ձյա, ասենք ասեմ, ինքը ծյոծա է, այսպես ասեմ։ Նո, հարգելի Ազիս, խնդրում եմ, այլևս ինտերնետ մի գցեք էլի ձեր